Ան առաջը շարժում Ոսկանյանը, խաղում է Լեստերի հետ եւ 11 մետրանոց հարված է վաստակում Լեստերը, խախտեց կանոնները Արատի պաշտպանը եւ այժմ տեսեք դժգոհում է Արատի դարպասապահ Դրագոևիչը եւ զգուշացվում խոսում ենք որ Արատը բավականին լավ է պաշտպանում, բայց արի ու տես որ Հանդիպան 22-րդ րոպեին արդեն 11 մետրանոց հարված է վաստակում բանանցը եւ այն պատրաստվում է իրացնել Վալմերսենը։ Այո, ստիպեց մրցակցին։ Եվ տեսնենք թե ինչպես կիրացնի այս լավ հնարությունը Վալմերսենը։ Դրագոևիչ արդեն մեկ անգամ փրկել է իր թիմին Գանձարի հետ խաղում, հետ մղես 11 մետրանոցը, հարված եւ գոլ 1-0, հաշիվը բացված է մեր խաղում, գոլի հեղինակ է դառնում Վալմերսոն Գարսիան։